Կառավարությունը որոշել է աջակցել տնտեսության գերակա ոլորտներում աշխատող եւ նոր ստեղծվող ձեռնարկություններին։ Կառավարության ղեկավարն առաջարկեց ձեռնարկություններին տրամադրվող վարկերի տոկոսի սուբսիդավորման նոր քաղաքականություն իրականացնել։ Նման քաղաքականությունը միտված է լինելու մեր կողմից գերակա ուղղություններին հայտարարված տնտեսության արդյունավետության եւ մրցունակության բարձրացման, հավելյալ արժեք ստեղծողների աջակցման եւ ամենակարևորը նոր եւ կայուն աշխատատեղերի ստեղծմանը։ Ֆինանսների, տնտեսական զարգացման եւ ներդրումների գյուղատնտեսության նախարարությունները երկու շաբաթում կառավարություն պետք է ներկայացնեն սուբսիդավորման հստակ գործիքակազմ։ Կաթիլային, ինտենսիվ այգիներ, գյուղտեխնիկայի լիզինգային սպասարկում, տնտեսության ոլորտում թեթև արդյունաբերության եւ այդ ոլորտներին մենք տրամադրված ենք 2 տարի, եթե վարկը վերսվում է այդ ուղությունների համար, որը մենք համարում ենք հեռանկարային գիրակա, 2 ամսվա տարվա ընթացքում ստարտային էտապում սուբսիդավորել այն։ Վարչապետ Կարեն Կարապետյանը գազալցակայանների տեխնիկական անվտանգության կանոնների պահպանումը, մատուցվող ծառայությունների որակը գնահատեց խիստ անբավարար։ Կարեն Կարապետյանը գազալցակայաններում եւ գազաբալոնների պայթելու դեպքերը պայմանավորեց դրանց վատ վերահսկողությամբ։ Խիստ մտահոգիչ է նաեւ, որ միջօրս արկա չէ գազալցակայաններում տրամադրվող մթնոլորտային ճնշման թույլատրելի չափը խախտելու դեպքերի կանխարգելման գործուն համակարգ։ Հանրապետության 560 բնակավայրեր ընդգրկված չեն Վիոլա ջուր ընկերության սպասարկման տարածքում, չունեն ջրամատակարարման ու ջրահեռացման համակարգեր։ Վարչապետը ջրային տնտեսության պետական կոմիտեի նախագահին հանձնարարեց ուսումնասիրել 560 բնակավայրերի բիզնես հետաքրքրություն ներկայացնող համայնքների խմբականակը եւ 2 ամսում կառավարություն ներկայացնել ոռոգման համակարգի ֆինանսական առողջացման ծրագիր։ Ամբողջը, պարոն Հարությունյան, ռևիզիա ենք անում և հստակ յուրաքանչյուրի վերաբերյալ պետք է ունենանք ծրագիր։ Եթե համայնքն է հետագայում նույնիսկ առավարելու, հստակ պետք է ձևակերպենք համայնքը ինչ չափորոշիչներով եւ ինչպես պետք է կազմակերպի։ Իսկ ոռոգման համակարգը այս տարվա վերջ պետք է ուղղակի իդեալականը լինի։ Ստորակետից հետո երրորդ թիվ բաց թողնել պետք է չլինի։ Այս տարի ոռոգման համար Սևան Արաջից մինչև 170 միլիոն խորանարդ մետր ջուր բաց թողնվի։ 170 միլիոն խորանարդ մետրի ջրի ջրբաստողում Հայաստանի Հանրապետության Արմավիրի, Արարատի, Կոտայքի եւ Արագածոտի մարզերում 39,000 հեկտար հողատարածքների ջրապահովման նպատակով։ Երբանից է սկսվելու ջրառը։ Դե մենք նախատեսել ենք, որ հաջորդ շաբաթվանից արդեն սկսենք, որտեղ խնդիրներ է առաջանում, բայց եղանակային փոփոխություններից ելնելով հնարավոր է մի քանի օր ցկ։ Սևան իշխանընկերությունը տեխնոլոգիական սարքավորումներ է ներմուծել Հայաստան։ Կառավարությունն ավելացված արժեքի հարկը 3 տարով հետաձգելու արտոնություն տվեց այդ ընկերությանը։ Սևանի իշխանը կներդնի 682 միլիոն դրամ, կստեղծվի 23 նոր աշխատատեղ։ Լավ գործարքա։ Ֆինանսների նախարարի ներկայացրած նախագծով կսահմանվեն նաև փոխկապակցված անձինք հասկացությունը եւ այդ անձանց գրման ընթացակարգերին մասնակցության սահմանափակման դեպքերը։ 70 միլիոն դրամից բարձր գնումների դեպքում էլ դրվել է արտադիր բանկային երաշխիքի պահանջը։ Թափանցիկությունը, ռիսկերի նվազեցումը մենք ամբողջը հաշվի ենք, բայց մենք նաև քննարկում ենք, որ այնպիսի պայմաններ չդնենք, որպիսի ծառայության գներ աճեն։ Միանշանակ, պարոն վարչապետ, մեր հիմնական նպատակը, որպեսզի մենք առավելագույնը ցածր գնով, առավելագույն որակյալ ապրանք եւ ծառայություն ձեռքբերենք։ Փոքր եւ միջին ձեռներեցներին եւ գյուղական համայնքներում գործունեություն իրականացնող տնտեսվարող սուբյեկտներին նոր սերնդի ՀԴՄ-ները տրամադրվելու են արտոնյալ պայմաններով։ Սահմանամերձ գյուղերում գործունեություն իրականացնող տնտեսվարող սուբյեկտներին անվճար։ Մենք գնահատական ունենք իդեալական դաշտին հասնելու համար ինչ գործողություններ, ինչ միջոցներ պետք է ունենանք։ Օրինակ, խոշոր բիզնեսում այդ հարցը լուծված պրծած է, ՀԴՄ-ներով ծածկած է։ Խոշորում լուծված է, իսկ ընդհանուր դաշտը փակելու համար, պարոն վարչապետ, եւս անհրաժեշտ է ձեռբերել 25,000 հսկիչ դրամական մեքենա։ Վարչապետը կառավարության աշխատակազմի ղեկավար Դավիթ Հարությունյանին առաջարկել է մտածել հանրապետական շաբաթօրյակ հայտարարելու մասին։ Մենք Մաքուր Հայաստան ծրագիրը հսկողության տակ ենք դնում, պարբերաբար անդրադառնում ենք, թե ուր ենք հասել, ինչ ենք ծրագրավորել, ինչ ենք կատարել։ Շատ կոշտ։ Ընդ որում այդ շաբաթօրյակը պետք է կազմակերպել, որպեսզի ինքը ձևական չլինի։ Այս տարվա պետական բյուջեով նախատեսված պահոստային ֆոնդից արտաքին գործերի նախարարությանը 43 միլիոն դրամ կհատկացվի։ Հայաստանը մարդասիրական օգնություն կուղարկի Սիրիայում տուժած բնակչությանը։
Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։